Այսօր Լիլիթը 24 ժամ անցկացնելու է փակ աչքերով եւ կատարելու է տարբեր չելենջներ, որոնք առանց տեսողության ուղղակի կատարելը վտանգավոր է կյանքի համար։ Արա ուղիղ է, էդի չի։ Բայց նա ունի օգնություն, որը հանդիսանում է իմ խոսքը։ Իմ խոսքով նա պետք է պատկերացնի, թե որտեղ է նա, ինչ քայլ կատարի, որը կլինի անվտանգ եւ ճիշտ։ Էս նոր տարվա օրով գլուխն էլ ես կուտենք։ Անկեղծ ասած, նկարահանման ընթացքում ես փոշմանել էի, որ սա մենք անում ենք։ Բարի գալուստ 2026 թվական։ Դե ինչ, Լիլիթ, ժամանակն է եկել նկարահանելու մեր 2026 թվականի առաջին վիդեոն։ Դու պատրաստ ես։ Այո։ Դե եթե պատրաստ ես ու քո աչքերը փակած են, ժամանակն է եկել քաշելու առաջին թուղթը։ Քաշի։ Ուր ես արս։ Ստեղ։ Ուր ես։ Ձենից վրա արի։ Արա ուր ես գալի։ Հետ գնա, հետ գնա, հետ գնա։ Չելենջ պետք է քաշես, հետ գնա։ Ես քեզ ամբողջ չելենջի ընթացքում չեմ կարա կպնեմ ու դու էլ ինձնից չես կարա բռնվես։ Հիմա ձեռդ մտցրա ու քաշի։ Ապրես, ապրես, давай։ Ապրես։ Դե տուր ես կկարդամ։ Այսինքն դու բացի կարդա։ Կարդում ես։ Ինչ ա գրած։ Պատրաստիր նախաճաշ, Լիլիթ։ Լիլիթ, պատրաստիր նախաճաշ։ Ո՞նց է փակ աչքերով նախաճաշ պատրաստելու։ Քո սիրելին հենց հիմա սոված, մեռնում է եւ ասում է. Լիլիթ, ինձ համար պատրաստիր նախաճաշ։ Ես իմ սիրելիից հրաժարվում եմ։ Ոնց, արի, չես կարող այսօր հրաժարվես, վաղը գոնե։ Արի, պատկերացնում եք, իմ խոսքը հիմա հանդիսանում է Լիլիթի աչքերը։ Ստուգենք, նայեք։ Լիլ, ուղիղ քայլի հելը, փորձում ենք։ Ուղիղ արի։ Հիմա ուղիղ։ Հա, հիմա ուղիղ քայլի։ Ուղիղ, ուղիղ, ոտեդ ուղիղ դնելով արի։ Ձախ։ Ահա։ Հիմա աջ թեքվի, աջ։ Ահա, արի, արի, առաջ արի, աջ թեքվի։ Ահա, հետ գնա մի քիչ, հետ քայլի, հետ քայլի, հետ քայլի, հետ քայլի, նստի։ Չեմ վստահ։ Նստի, նստի, վստահի արա այսօր ես քո աչքերն եմ։ Այս ամեն ինչը նշանակում է, որ ես լավ էլ աշխատում եմ որպես աչքեր։ Let's go, Լիլիթ, հելանք նախաճաշ սարքելու։ Ասացի։ Ուր։ Նախաճաշի։ Давай, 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 Ես ոնց давай։ եմ փակ աչքերով Ահա, հիմա նախաճաշ ուղիղ քայլի, ուղիղ քայլի։ Ոնց գիտես քայլի вообще։ Այսինքն։ Օй։ Զգուշ, աթոռա, ուղիղ, ուղիղ, ձախ թեքվի, ձախ թեքվի։ Քայլի, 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 քայլի։ Թող ինձի, թող ինձի, թող ինձի։ Օહ, հոմբոլ, ես ոնց խփեցի։ Ես չեմ վստահում քեզ, ես իմ ներքին ձայնը։ Վստահի արա, ես քո աչքերն եմ, всё, կատակ է անում։ Նեղ արա քա, ուշադիր, զգուշ Wi-Fi-ը չգցես, ապրես ուղիղ քայլի։ Ահա, ձախ, ձախ, ձախ։ Ահա։ Հիմա խալադիլնիկը բաց, ապրես, հիմա խալադիլնիկից ուղիղ ձեռը մեկնի, սենց ուղիղ տար ձեռը, ուղիղ տար ձեռը, աջ տար, կարաս բուրգեր սարքես, արի բուրգեր սարքի, ներքև, ահա, այդ հացը վերցրա, հա, հա, վերցրա, հա, ապրես, հիմա մի հատ ձգվի, այդ երշիկը վերցրա, հա, այդ էլ վերցրա, պանիրն էլ վերցրա, ահա, հիմա, կամաց, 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 ապրես, մալադեց, այդ ամանը վերցրա, զգուշ, վերցրա, աջ ձգվի, աջ, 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 չէ, էլի, էլի, հա, լավ, դիր գազի վրա, ապրես, հիմա էս ուղիղ ձեռը ձգվի, այդի վերցրա, ուղիղ գնա։ Նայ, կեչուպը վերցրել ես։ Բայց սրանք ով պիտի բերի էտե, բեր աշխատանքային քո վայրը։ Ամանն ա, էն ամանը հիշում ես, վերցրեցիր։ Օй, ինչ սառնա։ Ապրես։ Հիմա դե արի էլի էսյան, վերցրա, ահա, էն հացն է վերցրա, ապրես, դե գնա աջ։ Ուր է օպերատորը։ Հեսա։ Ջարդիր արա կամերան։ Հեսա։ Ով։ Համեր երեխեք, շնորհավոր բոլորիդ ամանորը ու Սուրբ Ծնունդը։ Ահա, ուրիշ։ Համել, այս տարի մենք պետք է հասնենք անպայման Ահա։ 1 միլիոն բաժանորդի։ Դրա համար ինչ եք անում։ Բաժանորդագրվում եք ալիքին ու դնում եք ձեր լայքերը։ Ապրես։ Всё, դե ձախ թեքվի, սկսի գործը տանելը։ Կամերան էս կողմն էր։ Չէ։ Էս կողմն էր։ Չէ։ Հնդանակա, զգուշ, դիր, հիմա հացը վերցրա, ապրես ու կտրի մեջտեղից։ Զգուշ, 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 շատ չտանես։ Չես կտրե, արա, չես կտրե, մինչև վերջ չես տարե։ Նորմալ կտրի։ Հա, լավ, всё, всё, պոկի, քաշի պոկի, քաշի պոկի, ապրես, ահա։ Իսկ ընկերս քեզ մի հատ առաջարկի, եթե այս վիդեոյի տակ հավաքեք 12000 լայք, Լիլիթը կդառնա իմ աչքերը 24 ժամով։ Վերցրա սոուսը, այդա։ Բացի։ Ա, Լիլ ջան, ես չեմ հասկանում, դու չես տենում սոուսը որտեղ է։ Ա, չէ, լավ։ Լցրա։ Ահա, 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 մի քիչ ուղիղ վերև, առաջ տար, առաջ տար, առաջ տար, ապրես, առաջ, մի քիչ առաջ տար։ Մի քիչ, մի քիչ ապրես։ Երշիկը։ Ասեր։ Ահա, բացի։ Դե բացի, մի քիչ դուխով բացի։ Ահա։ Մի քիչ աջ, մի քիչ աջ, մի քիչ աջ։ Ահա, դիր։ Ապրես։ Այս երշիկին Դիր շլպրծում։ վրան, ձախ, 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 աջը դրել ես, հայտը դիր։ Ահա, մի հատ էլ վերցրա։ Այդքան ուր եմ դնում։ Բայ, մեծ հաց է։ Ահա, դե դիր։ Ապես, իդեալական։ Կաց զգուշակես ինչ բան իրա։ Հալվող։ Հա, ճիշտ է։ Մի հատիկը վերցրա։ Ձախ, աջ, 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 աջ։ Ահա, դիր, այդ է։ Թո, տոշնա, տոշա, դի, արա, արա, ես որ դեմացի։ Ես որ կույր լինեի, ես թվում է կարայի անեի, ինչ անեի, դու պետք չես ինձ գնա։ Բայց դու ինչ գիտեիր ամենի մեջ ինչ ա, որ տենց վերցրեցիր։ Կանաչի արս։ Դե դիր բուրգերի վրա։ Ապես։ Դե հիմա գտի բուրգերի վերևի հատվածը ու դիր վրեն։ Լու հեսա։ Լու հեսա։ Всё, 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 ապես։ Խնդրում եմ մի հատ գնահատեք մեր բուրգերի հրաշք տեսքը։ Ձեզ մոտ 2026 թվականն է, իսկ իմ մոտ դեռևս 2025 թվականի դեկտեմբերի 30-ը։ Ինչի ենք մենք այսօր հավաքվել, որովհետև այսօր վերջին 3 ժամվա ընթացքում ես հաշվում էի չիպսոնի փաթեթավորումները, որոնք տվել էիք մեզ դուք։ Եվ այսպիսով 5000-ից ավել փաթեթավորում հաշվելուց հետո հասկացա, թե ով է մեր PlayStation 5-ի հաղթողը, ով է հավաքել ամենաշատ փաթեթավորումը և ով պետք է արդար ձևով ստանա PlayStation 5-ը։ Եվ նա այս բաժանորդն է, 4 տարեկան։ Արա, ես նենց ուրախ եմ, որ մեր հաղթողը 4 տարեկան է։ Դուք պատկերացնում եք ինքը երբ որ իմանա, որ շահել է PlayStation 5, ոնց կուրախանա։ Դեռևս ամանոր չի, բայց իր ամանորյա նվերը այսօր կհանձնենք։ Զանգելու եմ իր հայրիկին, ու մենք նենց կպայմանավորվենք իր հայրիկի հետ, որ իր երեխան դաժե չիմանա, որ ինքը հաղթել է, ու մենք կգնանք սենց surprise։ Եթե Բաղդասարյան Մոնթենա երեխան, ուրեմն Վարդգեսն է։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կնեք, Վարդգեսի հետ եմ խոսում։ Հա։ Վարդգես ջան, ուրեմն դուք Բաղդասարյան Մոնթեի հայրիկն եք, չէ՞։ Այո։ Հա, ոնց որ Չիպսոնի խարկության էիք մասնակցել փաթեթավորումների հետ կապված։ Հա։ Ու հաղթողը ոնց որ դուք եք։ Ահա։ Հիմա սենց մի խնդրանք, ձեր երեխան 4 տարեկան է, հա, ճիշտ եմ հասկացել։ Հա, հա։ Կլինի դուք իրան չասեք, որ ինքը հաղթել է, մնացածը մենք գանք տեղում ինքը հասկանա։ Հա, ախպեր, ոնց չի լինի։ Մենակ դուք կասեք որտեղից եք։ Էջմիածինից, ախպեր։ Էջմիածին, հորա։ Շատ լավ է, Վարդգես ջան։ Ուրեմն մենք վիդեո նկարահանումով ենք գալու, խնդիր չի, չէ՞։ Չէ, չէ, խնդիր չի, Всё, ախպեր։ Okay, մի հատ հասցե որ խնդրեմ SMS կանեք ինձ այս համարին։ Հեսա անեմ, երբ եք գալու, ախպեր։ Այսօր երևի 2 ժամվա ընթացքում։ Լավ, ախպեր, ես SMS կանեմ, Լավ, ախպեր, լավ, մերսի։ Ուղևորվում ենք դեպի Էջմիածին։ Rocking around the Christmas tree at the Christmas party. Օրա, հասել ենք։ Դու Մոնթեն ես։ Այդ չիպսոնների փաթեթավորումները դու էր հավաքել։ Ինչի համար էիր հավաքել։ PlayStation շահ։ Որ PlayStation շահես։ Դե կարաս ասես շահել ես թե չէ։ Հա։ Ապրես, ճիշտ ես։ Քո նվերը, խոստանում ես, որ դու մյուս տարի քեզ լավ ես պահելու միշտ։ Դե մի հատ բացի տենանք մեջնա թե չէ ու գնանք։ Սաղ արդար է, քեզ լավ տարի։ Դե շնորհավոր։ Անգամ է։ Ուրեմն նվերը հանձնված է։ Իսկ հիմա անակնկալ մեր մյուս բաժանորդների համար։ Գնում ենք լավ տեղ։ Ահա և անակնկալ է։ Եվս 10 PlayStation 5 հատուկ մեր չիպսոնասերների համար։ Այս խաղարկությունը կտևի ինչ-որ չնչին ժամանակահատված։ Դրանից հետո PlayStation-ները կավարտվեն և նորից կավելանան։ Իսկ պայմանները նույնն են, հավաքում եք 1-ից մինչև 9 թվերը, որոնք գտնվում են յուրաքանչյուր փաթեթավորման ներսում։ 7-ը, իմն է 2-ը։ Դու կլինես Երևանից, կլինես Սևանից, Մարտունից, Ստեփանավանից, որտեղից ցանկանում ես։ Մենք քո շահած PlayStation 5-ը կհասցնենք քեզ։ Ստացիր հնարավորություն դառնալ այս PlayStation-ներից ինչ-որ մեկի տերը։ Արի ստե։ Արի ստե։ Արի ստե։ Երկրորդ challenge-ի ժամանակն է։ Давай, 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 դին դին դին, դին դին դին։ Ու Ասի ես նայեմ, հետո քեզ ասեմ։ Նայեցիր։ Հա։ Ինչ էր, հրասա։ Ա, չտեսան։ Չտեսա։ Գնա սուպերմարկետից չիպսոն և վճարիր ինքնասպասարկմամբ։ Այսինքն։ Այսինքն գնում ես սուպերմարկետ։ Լավ չես, սխալ ես կարդում, ճիշտը կարդա։ Լավ։ Քաչալացրու մազերը։ Լավ, լավ, լավ։ Ճիշտ եմ կարդում, գնա սուպերմարկետից չիպսոն և վճարիր ինքնասպասարկմամբ։ Չեմ խաբում։ Էլի գնում ենք սուպերմարկետ, գնում ենք չիպսոն գնելու ու ինքնասպասարկմամբ վճարելու։ Դե ինչ, մենք գտնվում ենք Երևան Սիթիում, որտեղ կա ինքնասպասարկման կետ։ Հիմա գնում ես, վերցնում ես չիպսոնը, գնում ես ինքնասպասարկման կասաներ, ճնգ, ճնգստում ես, ճնգ, ստանում ես ու հայդա, հաջորդ challenge։ Գնացինք։ Գնա։ Ես դու չես կարող բռնվես, ուղիղ քայլի։ Արի, արի, իմ ձենով արի։ Դու, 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 դու։ Արս։ Արս։ Ձեն անի։ Աջ, աջ, թեք գնա։ Մարգատ մի հատ չէ։ Արագ, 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 այդտեղ սնգի տակը, ապրես, ուղիղ գնա։ Ուղիղ, գազ տու, գազ տու։ Մինչև 90 կարաս բացես, դավայ։ Դու չիպսերի բաժնում ես, գտիր մեր չիպսոնը փակ աչքերով։ Դե պետք է դու օգնես, ոչ թե ես գտնեմ։ Դե հիմա պատկերացրա, կուրացել ես։ Դու պետք է օգնես ինձ։ Լավ, ուղիղ, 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 հասել ես, հասել ես, հասել ես։ Դեկտեմբերի 31-ից հետո դեռևս սուպերմարկետներ չիպսոն չի հասցվել, հասկանում ես, մեր գործարանը, որտեղ արձակուրդի մեջ է։ Իսկ այսօրվանից մեր գործարանը բացվել է ու վաղվանից բոլոր սուպերմարկետներում նորից պարտիան կառաքվի։ Սաղ տեղեր չիպսոնը պրծել է, բայց դե երկու հատ կա, Լիլո։ Երկու հատ հաջողության չիպսոնը այստեղ է։ Մերն է։ Տես էլի կա։ Չկա, էլի։ Ռազվարոտ արա, ռազվարոտ արա, ուղիղ քայլի։ Դավայ։ Դավայ, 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 Լիլա, ուղիղ, հենա։ Ինքնասպասարկման դրա համար կա։ Ձախ արի, ձախ, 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 ըհը, ուղիղ։ Գիտեք ինձ ինչ է հետաքրքիր, դուք ոնց եք սովորել փոքր ժամանակ ձախն ու աջը, ոնց եք տարբերում, էլի։ Ես հիշողությամբ չեմ տարբերում, ես սենց, որ ասում եմ այս ձախ, հետո սկսում եմ հիշել, ես որ ձեռով ա ինձ հարմար գրել, սրանով թե սրանով։ Հետո ջոգում եմ, որ աջով, ուրեմն էսի աջն է։ Դե ես աջլիկ եմ։ Ահա, կարաս գնաս ու քո առևտուրը Բայց դու պետք է գաս իմ հետ։ Դե քայլի ուղիղ։ Առաջին հենց կետինը ազատ է, ուղիղ քայլի, ուղիղ քայլի, ուղիղ քայլի, ուղիղ։ Ֆրա աջ, աջ Լիլ, ապրես։ Հիմա կտցրա էկրանին մի հատ։ Մի հələ մատդ պայի, ես քեզ կասեմ, որ ըհը, սխմի, սխմի, այդպես։ Չէ, մի քիչ վերև տուր, սխմի։ Ինքն է, իդեալական է, վсё, սկաները տուր, բացել է, պայ, ըհը, վсё, սպասի, ամփերի, անցել է։ Հիմա տուր սկսել, սխմի։ Մի հատ էլ, վсё, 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 սպասի, ցանկանում եք տոպրակ, որը ուզում է սեղմի։ Սեղմի, վсё, իդեալական, վсё, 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 անցկացրա, անցկացրա ապրանքը, չիպսոնը անցկացրա ու գնանք։ Մեկ, անցավ, մյուսը, երկուս անցավ, էս ան պայի, որ էլ չանցնի։ Սեղմի, վсё, սպասի, իջի, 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 Լիլ պայի մատդ, բայց չկպնես էկրանից, ձախ, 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 սեղմի։ Ապրես, ես կվճարեմ քուրիկ ջան ձեր տեղը, որպես ջենտլմեն։ Ըհը։ Հիմա մնաս չեկը վեկալես ու քայլես դեպի դուրս։ Եվ ուղիղ, ուղիղ, ըհը, էտա։ Քաշի, քայլի, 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 քայլի։ Էս էլ ենք արել։ Ուրեմն երկրորդ չելենջը կատարված է, ժամանակն է եկել անցնելու երրորդ չելենջին։ Ընկերներ, այս պահին ես ցանկանում եմ կիսվել մի հատ թույն խաղի մասին, որը կդառնա իդեալական այն ժամանակ, երբ որ դուք մտնեք և խաղաք ինձ հետ միասին։ Խոսքը գնում է Ռադմիր ԿՌՄՊ-ի մասին կամ հեռախոսների համար հասել օնլայնի։ Ընկերներ, այս խաղը նույն GTA-ն է, որը մենք խաղում ենք փոքր ժամանակ։ Ուղղակի այստեղ սցենար չկա, այստեղ չկան միսիաներ, այստեղ դու ես որոշում ինչ գործով զբաղվես, ինչ մեքենա վարես, որ տան մեջ ապրես կամ ինչ մասնագիտությամբ գումար աշխատես։ Խաղը պատկերացրեք ինչպես իրական կյանքում, այնտեղ կոդեր չկան, որ պատահաբար վերևից մեքենա ընկնի, այնտեղ կոդեր չկան, որ գումարը դառնա անսահմանափակ, այնտեղ ամենը ռեալին մոտիկ է։ Անգամ մեքենաները, ընկերներ, խաղում հասանելի ավելի քան 500 մոդելի մեքենա, որը բնականաբար խաղը սարքում է ավելի հետաքրքիր։ Շատ կաշխատես, լավ մեքենա կվարես, շատ աշխատես և լավ աշխատես, լավ տան մեջ կապրես, այնտեղ ամեն ինչ քո ձեռքերում է։ Ներբեռնիր ընկերս, Hustle Online-ը հենց հիմա այն հղումը, որը գտնվում է նկարագրությունների բաժնում։ Եթե ցանկանում ես խաղալ իմ և իմ բաժանորդների հետ, միացիր 18-րդ սերվեր, որովհետև ես խաղում եմ միայն 18-րդ սերվերում և նաև նորեկների համար ունեմ թույն պրոմոկոդ։ Վիզը պրոմոկոդի օգնությամբ դու կստանաս լիքը գումար, VIP բաժանորդագրություն 7 օրով և մեքենա։ Ամեն ինչ արված է, որ խաղին շուտ ընտելանաս։ Համեցիր մեր 18-րդ սերվեր։ Դե ինչ, Լիլիթ, եկել է երրորդ չելենջի ժամանակը։ Դու պատրաստ ես։ Հա։ Հա։ Դավայ։ Արդեն վախենում եմ քեզանից ես։ Էй։ Ի։ Դավայ, դավայ, Ամոթն էլ ա լավ բան։ Դավայ, դավայ, դավայ։ Ամենաթոթոլը։ Մի հատ նորմալ բան քաշի, խնդրում եմ, սիրելիս, որ մարդիկ հաճույք ստանան։ Կյանք չեմ կամ բացեմ ոնց որ։ Դուր, ես բացել եմ։ Հա։ Արս։ Այս վիդեոն չենք նկարում, արի։ Խի։ Արի տուն։ Խի։ Ստեղ գրած է, Ինչ ա գրած, արս։ գրած է վարիչ մեքենան 1.5 կիլոմետր։ Ով։ Դու։ Ես։ Աչքերս փակ։ Ոնց։ Էս նոր տարի օրով գլուխներն էս կուտենք։ Ան, էս քո բանալիները։ Էսա։ Արս ես առնում։ Դուր։ Էսա։ Դե դու։ Էսա, դե կյանք մեկալ։ Փախնում։ Ա, լավ, ան, էս բանալիներդ դե մտը քո մեքենան ա, գնա բացի նստի։ Արա դու նորմալ քշել չգիտես, աչք բաց աչքերով արա, ասես ոնց է քշել։ Ոյ։ Լիլ, խնդրում եմ, գլուխներս չուտես, անփորձան կքշես։ Հա։ Դանդաղ կքշես։ Գազավաճ չանես, դու հիշի որ չես տենում, Հա։ աչքերդ փակա։ Ռուլը ցելի թեքի ձախ։ Բա ռուշնոն։ Ռուշնոն էլ ռուլը ցելի թեքի ձախ։ Դանդաղ, շատ կամաց, դանդաղ, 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 դանդաղ։ Դանդաղ, արի, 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 արի։ Давай, գազ տու, գազ տու, գազ տու, արի, արի, արի։ Ահա, դանդաղ, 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 արի, արի, արի։ Դանդաղ, ահա, աջ, աջ, մի քիչ աջ տուր։ Որ չեմ կարա։ Մի թող գնա։ Ընկերներ, այս պահին մի հատ ձեզ գաղտնիք բացահայտեմ։ Մարտի 7-ին, այսինքն ուղիղ 3 ամսից իմ ծննդյան օրն է։ Ու ամենալավագույն նվերը գիտեք որը կլինի ձեր կողմից ինձ, որ մենք հասնենք 550,000 բաժանորդի Չէ։ միջև։ 600։ 600։ 600։ 600,000 բաժանորդի միջև իմ ծննդյան օրը ունենք 3 ամիս ժամանակ։ Եթե փորձենք ու չհանձնվենք, հաստատ կլինի այն, ինչ ցանկանում ենք։ Նենց որ խնդրում եմ, փոքրացրա վիդեոն, քանի չենք մահացել, բաժանորդագրվի ալիքին։ Ուշադիր, ուշադիր լսի իմ խոսքին։ Լսում ես։ Անուշադիր բաներ չանես, քո Լիլի, տորմոզ մի թող խփում ես։ Գազ տու, գազ տու, գազ տու, դանդաղ գազ տու, դանդաղ, դանդաղ, давай, դզի ռուլը։ Դզի, չէ, ձախ տու, ձախ տու, փոսա, ձախ տու։ Давай, գազ տու, գազ տու, գազ տու, քշի, հետևիցդ ավտո գալի։ Քշի, քշի, ընկար փոսա, ընկար փոսա։ Չես կարա տենաս, գազ տու, քշի։ Всё, դանդաղացրա, դանդաղ։ Երդում եմ, էս ինչ անում ես աղջիկը։ Լիլա, կենտրոնացի։ Էն մարգատներն, հա։ Ու всё, ուշադիր, լսում ես իմ խոսքին, ես քո աչքերն եմ։ Ու քշում ես, օքեյ։ Так։ Քշի, քշի, ռուլդ պայ, ռուլդ պայ։ Всё, դանդաղ քշի, ուղիղ պայ քշի։ Ձախ պայ, թեթև ձախ պայ։ Всё, դզի, դզի, ուղիղ, ուղիղ։ Գազ, արա ուղիղ է, էդի չի։ Давай, քշի։ Ձախ, ձախ, ձախ։ Ուղիղ, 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 գազ տու։ Գազ տու, ուղիղ, ձախ, ձախ։ Ուղիղ, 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 ուղիղ։ Ահա, քշի, աջ պայ, աջ։ Դանդաղ, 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 քշի, մի քիչ քշի, մի քիչ գազ տու, գազ տու։ Всё, տորմոզ տու։ Արա, որ ասում եմ գազ տու, խես գազը թանում մինչև 7000 ապարատ։ Ուղիղ, քշի, քշի, ուղիղ, քշի, ռուլդ պայ, արա, ռուլդ պայ երկու ձեռով քշի ուղիղ։ Գազ տու, գազ տու, ուժեղ գազ տու, ձախ, ձախը դեպի մյուս կողմ, ըհը։ Գնա, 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 դանդաղ գնա, դանդաղ գնա, տորմոզով, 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 մի քիչ դեպի քեզ։ Խնդրում եմ, Աստված, նայ։ Всё, իջիր մեքենայից։ Շուտ արա, իջիր մեքենայից։ Մենք հաղթարել ենք մեր չելենջը, всё։ Մենք չէ, ես։ Դե աչքերդ փակի, գնում ենք հաջորդ չելենջի հետևից։ Ես զարմացած եմ իհարկե, որ մենք դեռևս ողջ ենք, բայց եկել է նոր չելենջ քաշելու ժամանակը։ Դու պատրաստ ես։ Ես։ Yes։ Արա, խնդրում եմ, խնդրում եմ, հեշտ բան, կյանքին վտանգավոր չլինի, հեշտ անենք, արագ պրծնենք։ Давай, վարիր չմուշկը մեկ շրջան, աչքերդ փակ։ Դու կսիրես էսի, չէ՞։ Այո։ Ես գիտեմ, որ դու էսի Այո։ կսիրես։ Ես վարել չգիտեմ։ Էդի մի անգամ ես ձեզ զգուշացնում եմ, ես որ ինձ շատ բան չպահանջեք։ Ամեն ինչ կախված է Լիլիթից։ Դու ինչքան ես դխդխկալու։ Ես պատկերացնում եմ դու աչքերդ փակ, սես գնում ես մեկին խփում ես, էդին գնում է, սես ոտերիդ է կպնում, դու էլ ես սաղում ընկնում, вообще իդեալական։ Ոչ, այնտեղ կողքերը բռնվելու տեղեր կա, ես Հա, կամ իրենք- սաղ է բռնվածը տենց են քշում։ Հայաստանում ով է առանց բռնվելու քշում։ Ես։ Ուրեմն ընկերներ, մենք գտնվում ենք սառույցի վրա։ Մեկ շրջանը, էդի ամբողջական պտույտն է կլորով։ Այսինքն ստեից սկսում ենք, գնում ենք, սես ֆռում ենք, գալիս ենք ստե։ Ինձնից բռնվել չկա, Լիլիթ։ Օրենքներից դուրս է, համբերի։ Պատրաստ ես, կարաս բռնված գնաս, ոնց ուզում ես գնա, կարևորը հասնես, կլորդ ֆռաս գաս ստե, օքեյ։ Ես կյանքումս կյանքի չեմ քշել։ Սպասի, ինձնից մի բռնվի, всё, գնաս։ Արա, երդում եմ, ինքն էլ չի կարում, է քշի։ Այս փակ աչքերի վատը գիտեք որն է, որ փակ աչքերը հիմա ընկնի, չի կանալու հելնի։ Արի, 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 ահա, գնա, կպի, կպի պատին, всё։ Давай, Լիլ, давай։ Մարդդ իսպալնյա տանում, քեզնից առաջ հանգե։ Գազ տու, գազ տու, գազ տու, գազ տու, գազ տու, գազ տու։ Արա, նայ, մարդդ ոնց է քշում, նայ։ Давай, ձախ, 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 ապրես։ Լավ, հիմա ստերից բարդացնում ենք, չես կարող պատից բռնվես։ Իա։ Արա, շատ հեշտ է գնում մի տեսակ։ Ես էլ կարամ պատից բռնված գնամ։ Այս վիդեոյում գալու ենք դու աչքերդ փակ։ Ա, օքեյ, թող լայքերը հավաքենք, անենք։ Կլայքես դու։ Всё։ Լայքել եմ։ Ա, արդեն լայքել է վիդեոն։ Վիդեոն չի ելա, ոնց է լայքել։ Կամաց, դեմդ մարդ կա, կամաց։ Давай, давай։ Ուղիղ, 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 աջ ձախ չտաս։ Ավտոյի նման այս ձախ չանես։ Համար եմ շրջանս վերջացրած։ Չես պրծել, ընդ պիտի գնաս, քշի։ Գնացի։ Ուրեմն այսքանով մենք ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն, այսօր եղավ 4 դաժանագին challenge, որը ես ցելի կյանք չեմ մոռանա, իսկ դու չես մոռանում լայքում այս վիդեոն, որպեսզի դուր գա այս վիդեոյի երկրորդ հատվածը ու Լիլիթի տեղը լինեմ ես։ Բաժանորդագրվիր մեր YouTube-յան ալիքին, որովհետև Wizard TV YouTube-յան ալիքը քո հետ լինելու է ամբողջ 2026 թվականը։ Էս ես քեզ խոսք եմ տալի։ Պիտի գնանք մեջտեղ, գնանք մեջտեղ։ Արի, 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 արի։